избрание председателя Сакрыбуло, которое было рассмотрено, эта повестка дня была рассмотрена на бюро и утверждено, и в связи с этим будем рассматривать один вопрос. Это избрание председателя Сакрыбуло. Сейчас вы предлагаете кандидатуру председателя Сакрыбуло. Парвана Херустатесян Етери Интацком ներկայացրել Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Սակրեբուլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանի հրաժարականի մասին պատրաստված տեսանյութը. Այսօր վարչության շենքի Սակրեբուլոյի դահլիճում հավաքված պատգամավորների կողմից եղավ Սակրեբուլոյի նախագահի ընտրություն։ Ընտրվեց հեշտիա գյուղի թեմի պատգամավոր Վահան Արոյանը։ Բացառություն եղավ Եվրոպական Վրաստան Կուսակցության կողմից ներկայացված պատգամավոր Վարազդատ Արզումանյանը, ով հրաժարվեց մասնակցել ընտրությանը։ И мы рассмотрим это на мандатной комиссии, уже приступить к работе. Վահան Արոյանը ծնվել է 1987 թվականին Հեշտիա գյուղում, սովորել է գյուղի TV2 միջնակարգ դպրոցում։ Ավարտելով Իվանե Ջավախիշվիլու անվան պետական համալսարան, նախապատրաստական կուրսեր է անցել Քութայիսի Զուրաբ Շվանյայի անվան դպրոցում։ Նինոց Մինդայի ռեսուրս կենտրոնում նախ աշխատել է որպես իրավաբան, այնուհետև իրավաբան փորձագետ, եղել է վրացական երազանք կուսակցության շտաբում որպես գլխավոր քարտուղար։ 3 տարի շարունակ աշխատում էր Հեշտիայի թեմում որպես պատգամավոր։ Այսօրվանից ընտրվեց Նինոց Մինդայի շրջանի Սակրեբուլոյի նախագահ։ Այսօրվա մենք բոլորս պատգամավորներս գիտենք, միակ տեխնացուն Արոյան Վահանն է, կազմված են բոլոր դյուրետենները, հիմի ազգերը կարդամ գես հերթով, ներկաներիս, բոլորը կան, ստանան դյուրետենը, մերնեն Բարակուրի հետևը, կայիշը դրված է, թող կլոր շրջանագից մեջ հարնեն համարը, մեկ էլ է, որ լինի դեսից էլ որ ճիշտ էլ է։ 26 պատգամավորներից 2-ը ներկա չէին, իրեմած է ՆԱՏՕ-ն և Զմոյան Գյորգին, իսկ Վարազդատ Արզումանյանը հրաժարվավ ընտրությունից։ Ահա մնաց 3 բյուլետեն, 3 բյուլետենի ընդգրկումը կտրենք որ Çok da gözlü yekros tankam. Aha. Endre. İskima. İravanakam mandatayın haznajogovi antamner. Aysa kini haznajogovi antamner. Kendrem ki menak tegun. Menak çazner tellek mi ingerup Minçev kadayın min kaşvar kuna. Teba vurucunere yarge huzdvazın. Kani vur patashanat vucune. U en patashanat vucune or ambok çerjani. Araç temi yeyir. En zamanak yes kentinir çeyi tesnum. Bac sima. Արդեն շրջանը ծանրաբեռնվածությունը շատ կերնի, բայց ես ուժով երան չեմ խնայը իմ գործընկերների հետ մեկտեղ, որպեսզի մենք զարգացնենք մեր շրջանի ինֆրաստրուկտուրայի ուղղությամբ, ռացիոնալ բաժանվի մեր բյուջեն, որպեսզի ոչ մի բնակիչ չունենա ոչ մի խնդիր, ասեկոսները վերանան, որպեսզի մենք վստահեն մեր բնակչությունը, մենք էլ իրենց վստահված լինենք։ Հիմնական իմ ծրագիրը ինչ որ կուրս ունի մեր ղեկավարությունը, կառավարությունը, այդ կուրսով պետք է առաջարկենք, ընթացքում էլ առաջացած հարցերին ընթացքում լուծում կտրվի ըստ օրենքի սահմաններում։ Ամենակարևոր խնդիրներից մեկը կորոնավիրուս ռուսնը, որպեսզի մենք կոչեմ անում մեր ազգապնակցության, որպեսզի պաշտպանենք այդ վիրուսից, պահպանենք նորմերը, որ նոր սահմանած առողջապահության կողմից, իսկ հետո երկրորդ հարցը մենք խնդիրներ ունենք շատ, հողերի խնդիր ու այլն այդ խնդիրներ, որոնք մունիցիպալ սեփականություն չեն հանդիսանում, բայց մենք հույսով եմ ընտրություններից հետո կունենանք մեր ներկայացուցիչներ, որոնք որ պետք է պարլամենտի մագարտակով խորհրդարանի մագարտակով բարձրացնեն այդ հարցը, ու հույսով ենք դրական պատասխան կերնի ու մեր ազգաբնակչությունը խնդիրներ չի ունենա ոչ մի հարցում։ Մեր շրջանի ամենակարևոր հարցերից մեկը հողի հարցն է, ու ջերի հարցը, որն որ չի պատկանում մունիցիպալիտետին, մունիցիպալիտետի ոչ մի աշխատող իրավունք չունի այս կառավարելի այդ գործընթացը։ Այս պատճառով, եթե ղեկավարությունը, կառավարությունը մի միջոց ձեռնարկեր, որ մունիցիպալիտետին պատկանեն հողերը, այդ ժամանակ արդեն մունիցիպալիտետը կարողանա այդ հարցերին խառնվելու, եթե չէ այս կարգում, ուրեմն միջնորդ ենք լուծում գտնելու համար, այս պահին Ես բայց ոչինչ չեմ գնաս։ Քանի որ չի հանդիսանա մունիցիպալ սեփականություն հողերը,
միշտորտի կարգից բացի ուրիշ կարգ չեն կրնա մենք։ Եթե մունիցիպալ սեփականությունների կամ կառավարության որոշումը փոխվի, որ աուկցիոնի կարգը վերանա կամ այլ ձևի, այդ դեպքում արդեն օրենքի փոփոխության հետ մենք առաջնորդվենք։ Փարվանա հերոստատեսությունը շնորհավորում է նորանշանակ Սակրեբուլոյի նախագահ Վահան Արոյանին նոր պաշտոն զբաղեցնելու արդիվ։ Հուսանք, որ աշխատանքային գործունեությունը կլինի իշխան ժողովրդին եւ շրջանի բարեկեցության համար։